Գոգոջան, սենց չիլնի, ամենուր է սուր եկուցես կցում, արի գնանք հիվանդանոց, թե մետ նորմալ հետազոտեն, իմանանք ինչ են։ Գոգոջան, ձերը հարցանիքից հետո կգնամ։ Ուրեմն վաղա ամուստանում եմ ես, որ դու կեզ հետևես։ Ես պատրաստ եմ, պրոբլեմ չկա։ Այո, բարև Մերիջան։ Բարև Մերիջան։ Ինչ ա եղել մեր, մի ձև ես։ Հովո, տղեկը ճիշտ էին ասում, որ այս շակալների հանդեպ դու այդ կամ պտի ներողամիտ չուրներիր։ Ինչ ա եղել, Արջան։ Հովո, այսօր որոշել են, ձեզ բոլորիդ վերացնեն։ Ո՞վ ա որոշել մեր։ Բադալը։ Այսօր երեկոյան ինչ-որ ծնունդի պիտի գնաք։ Հա, մեր Լևո մի աղբյուր ծնունդն ա պիտի գնանք։ Նրանք ճանապարհին որոշել էին թակարդ սարքեին ու բոլորին տեղում վերացնեին։ Որտեղ ես քեզ այդ ինֆորմացիան, Մեր ջան։ Իմ տղեկից մեկի փոքր աղբերը բադալի օբյեկտում մատուցող աշխատում։ Ինքն ա լսել ու ասել ինձ։ Սետուն հանդիպել է ովին։ Եվոր հանդիպել է ինչ։ Հողոն ասել եմ ներում բեկում չի լնելու։ Սաղիս պատին ա դեմ տալու։ Ես ճիշտն ասած ուրիշ բան չէի էլ սպասում, բադալ։ Ես գիտեի, որ Սաղիս վերացնելու են։ Ուղղակի հարմար առիթի են սպասում։ Ախր, որ իմանաս ինչի համար ես Գյուլի բերան մտնում, էլի դարդ չես անի։ Բայց ոչ մի բանի չասանք, ու պաստորը ստացումա մուրտատեղը պաստավի տարինք ինտերես մեզ։ Պաստորեն էր մավան դատավաճիրն արձակացա, ուղակի մնումա ի կատարածվի։ Հական, բայց ժամանակի հարցը արդեն։ Մեկ երկու, ոչ ավելի։ Ինչ-որ բան պետքա թարմացնել, Շևչեն։ Ինչ-որ բան կուտես կամ, թե չէ կուլակ են ու որ ուտեմ, չէ, չեմ ուզում։ Չէ, բան պետ չի, ազատ ես, դուրս արիվ էլ ներս չգս։ Լավ։ Բա հիմա ինչ ենք անելու։ Ասում էիր, որ ինչ-որ գաղտնի խոդ ունես, եթե Սեթոն արդյունքի չհասնի։ Հա, ունեմ կամ։ Ես իհարկե չէի ուզի, որ բանը դրան հասներ։ Բայց մենք ուրիշ երկ չունենք։ Հիմա կամ մենք, կամ հողոն։ Էտա ռասկլադը։ Իմացի, որ ես քո հետ եմ, բադալ, ինչ էլ անես։ Բայց այս անգամ մենք սխալվելու իրավունք չունենք։ Հասկանում եմ, կամ ես մեր վերջի շանսն ա կենթանի մնալու։ Հա, ինչ ես մտածել։ Այսօր մենք հողոյին իրա տղեկի հետ կսպանենք։ Ես դեմ չեմ, բադալ, բայց այսօր սաղ քաղաքում արդեն շուխուրն ընկել է, որ մեր զակազները տվածա։ Ու դաժե մեր հավատարի մարդիկ այսօր զենք չեն վերցնի, որ դու զգան հողոյի դեմ։ Այսօր սաղ իրանց կաշվի մասին են մտածում։ Այ, դա տենց ա կամ։ Դրա համար էլ ես կողքից եմ տղեկ վարձել, որ այդ գործը անեմ։ Աչքայինի տղեկ են ու իրանց փողա պետք։ Գիտեն, թե ում են խփելու։ Իրանց համար տարբերություն չկա կամ։ Բայց գիտեն, եթե քեզ է հետաքրքրում։ Ու այսօր իրիկունը իրանց հետ նախնական պայմանավորվածություն կա արդեն։ Ու երբ պետք է արվի այդ բանը։ Այսօր իրիկուն, ես ինֆորմացիա ունեմ,
որ Հովոն իր տղեկի հետ այսօր ինչ-որ ծնունդ է գնալ։ Մի երկու ժամից ես կոնկրետ ինֆորմացիա կունենամ, թե որ ժամին է Հովոն իր տղեկի հետ դուրս գալու ու ինչ մարշրուտով է գնալ։ Կամո, այսօր մենք պետք է ընդառնանք, որ իրանք այդ ծնունդին չհասնեն։ Ժամանակն է քիչ բադալ։ Մենք չենք հասցնի նորմալ նախապատրաստենք։ Ուրիշ ձեր չունենք, կամ։ Այսօր Իրիկոնը ես հանդիպում եմ այդ տղեկի հետ։ Կանչել եմ դաչես, որ զենքերը տամ ու ինստրուկտաժ անցկացնեմ հետները, թե ինչ անեն ու ոնց։ Ուզում ես ես եկ ան հետդ։ Չէ, պետք չի։ Թող քեզ չտեսնեմ։ Կամո, եթե այսօր ամեն ինչ հաջողվեց, ես ուզում եմ այդ տղեկին հետագայում օգտագործեմ Երեմի, Միլոյի ու Մալխասի հարցերը լուծելու համար։ Ու այդ ժամանակ կմնանք ես ու դու։ Սաղ դվիժենին մեր ձեռը կվայկանենք։ Միլոյի ու Մալխասի հարցերը հետո էլ կարելի է լուծել։ Երեմին թող իմ վրա։ Ես այսօր արդեն ինչ-որ քայլեր արել եմ, որ Երեմը էլ չլինի։ Որը տենց է, բեր խմենք մեր բրնած գործին հաջողությունը, թե չէ ես վերջին բաժակը կլինի, որ մենք իրար հետ խմում ենք։ Ես այդ սաղպատնություն ինչ լսել է Ազատը։ Լչակը լրին նայք, ես որ ասում էի դրանց հենց այսօր պիտի վերաստենք, ոչ մեկը ինչ չէիք լսում։ Հովո, դու պատկերացնում ես, որ մերի մոտիկ այդ խոսակցությունը լսած չլներ։ Պատկերացնում եմ, յոքուր։ Մեր ուրեմն այդ տղեն լսելա, որ այսօր ժամը 7-ին այդ կիլերները պետք է հանդիպեն բադալի հետ հենց իրա դաչում, որ զենքերը ստանան։ Հա, Հովո ջան։ Ուրեմն դու կլնեք այնտեղ ավելի շուտ ու տեղում, սաղին կգյուլեք։ Կանենք, Հովո ջան։ Ինձ հիմա ուրիշ հարց ավելի շատ անհանգստացնում, թե բադալը որտեղից իմացավ մենք որ ժամին ենք դուրս գալու ու ինչ մարշրուտով ենք գնալու։ Առավելևս, որ մենք դեռ ինքներս այդ հարցը չենք որոշել։ Գարիկ, ուզում ես ասես, որ ինֆորմատորը հենց հիմա մեր կողքին է։ Հա, Հովո ջան, ու էդ այն մարդն է, որ ինձանից ուղղակի հրահանգներ ստանան, ու թե մենք երբ ենք գնալու ու ինչ մարշրուտով։ Գարիկ ջան, այդ մարդկանց թիվն այդքան շատ չի։ Հովոյի ախրանանը ու մեր բարորդը։ Ախրան 100 անգամ ստուգված է, Գոքուր ջան, դրանում կասկած չկա։ Ստեղ միակ կասկածելի մարդը վարորդ։ Ով է այդ ջահելը, նորեկ ընդունել ձեզ մատ գործին։ Հա, ես մեր տղերքից մի քանի օգու Ռաֆո հետ եմ դրել, որ դրանց բոլոր քայլերը ստուգ են։ Այս ջահելն էր մեր ախրանիկներից մեկն է միջնորդել, իբր իրաց թաղի տղը։ Հնարավոր է, որ ինֆորմացիան իր մոտից է գնում, հնարավոր է, որ չէ։ Գարիկ, պետք է ճշտել։ Կարծում եմ դուք գիտեք ինչ անեք։ Գիտենք, Հովո ջան։ Ոքուր գնացինք։ Ներս եկեք, տրեք։ Thank you.
Ես դες արդեն ասացի, թե ովն ինչ մարշրուտով է գնալու։ Ու իմ ունեցած տեղեկություններով ովն մի մեքենայով ալնել, առանց լրացուցիչ ախրանայի, Գոքորն ու Գարիկն էլ հետը։ Ուրեմն սենց, երբ նրանք ջրվեժից դուրս կգան, քաղաք մտնելու ճանապարհին, ձեզանից մեկը իրա մեքենայով բարձր արագությամբ գալիս ու խփում է ուղի մեքենային։ Մնացածը առանց ժամանակ կորցնելու դուրս են գալիս, ու այդ ավտոն սետկա են սարքում, ընենց որ ոչ մի կենթանի մարդ այդ մեքենայից դուրս չգա։ Բադալ, մենք մենակ հովոյի համար էինք պայմանավորվել, նրա տղեկի հաշվով ոչ մի ագավորկա չի եղել։ Բայց քո համար ի՞նչ տարբերություն, քանի հոգի բարի կգնա, եթե սկսեցիք ավտոին կրակել։ Մեծ տարբերություն, ես քեզ հարգում եմ, Բադալ, բայց մենք կակավ խփելու չենք էլ ցավը։ Ես ձեր փողը կավելացնեմ, Սմբո, իրեք անգամ ավել կստանաք, քան պայմանավորվել էինք։ Այդ արդեն ուրիշ խոսակցություն է։ Մի անգամ եմ ասում, Սմբո, այս գործը պետք է այսօր ավարտի հասցնի։ Հովոյի մեքենայի մեջից ոչ մի կենթանի մարդ պետք դուրս չգա, ոչ Հովոն, ոչ էլ իր տղեկը։ Ուրը վերջում էլ մի հատ մաշնի մեջ կստուգեք, ու ամեն մեկին մի հատ կանտրոլնի կխփեք։ Հանգիստ եղի, Բադալ ջան, պրոբլեմ չկա։ Պրոբլեմ կա, տավար! Անձնական ոչինչ չունեմ, Գոքոր, ես ընդամենը բիզնես էր։ Իսկ ես ամեն ինչ իմ համար շատ անձնականա, Բադալ։ Ուղեր գնացինք ստեղից։ Ասրան ստեղ են թողել, Գարի։ Ահ։